Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը սննդաբան Լիլի Դպասյանի Instagram-ի ռեջիստրի բաժնում տեսանյութ հրապարակել շնորհակալություն հայտնելով բոլոր նրանց, ովքեր նիհարում են իր առաջարկած սննդակարգով։ Ինձ մոտ հիստերիկա է, ինձ թվում է սա երազ է, 11 երկրների 602 հաճախորդ նիհարում է ինձ հետ, տեսանյութինքից գրել է Լիլիթը։ Հավելենք, որ Լիլիթը ժամանակին նույնպես ավելորդ քաշի խնդիր է ունեցել, նրան հաջողվել է տարիների ընթացքում նիհարել մոտ 50 կիլոգրամ։ Նշենք, որ Ալեքսանդր Բաբասյանից ամուսնալուծվելուց հետո սննդաբանի անձնական կյանքում նորություն կա։ Այդ թեմայով շատ հետաքրքրվում են իր հետևորդները, Լիլիթը ընտրյալ ունի, ում հետ պատրաստվում է ամուսնանալ։ Լիլիթը մշտապես նրան կիսով չափ է ցույց տալիս, չբացահայտելով նրա ով լինելը։ Նա ասում է, որ հանրային մարդ չէ և չի ցանկանում հանրայնացնել նրան։ Я не могу не сказать вам спасибо. Спасибо огромное, что за 7 лет моей карьеры я дошла до того предела благодаря вам, что у меня полные записи, и я просто не успеваю, у меня нету выходных. Но я действительно очень счастлива, потому что такого урагана, такого огня не было. Столько людей сегодня худеет со мной, и это, можно сказать, что это победа. Наша с вами победа. Честно, спасибо.